Եվ երկրորդ մասով մեր տեղեկատվությամբ առավոտյան կրկին ռմբակոծությունները վերսկսել են եւ օդային տագնապները տրվել են Ստեփանակերտի տարածքում եւ մենք առնվազն բժշկական մասով, այդ բժշկական ծառայությունները ապահովելու մասով, բնակչության անվտանգության մասով որևէ տարբերություն չենք տեսնում երեկվա եւ այսօրվա միջեւ. As for the second part of your question, for your information, the air alert and the shelling from the air has resumed early this morning, and at least in as much as it pertains to providing medical services, we do not see so far any difference in the situation. Եվ պարզապես մի կտորել ավելացնեմ, Եվ նորից եմ կրկնում, այստեղ շատ կարևոր է ծառայությունների անխափան աշխատումը քաղաքացիական բնակչության համար, որը պարզապես գրեթե անհնար է դառնում նման ռմբակոծությունների արդյունքում, ես որպես օրինակ բերեմ, ամբողջ օրը գրեթե տարբեր թաքստոցներում լինելով, ես ինքս վերջում արդեն հասկանալով, որ միգուցե օդային տագնապը այդպես էլ չավարտի, ես պետք է տեղաշարժվեմ, ստիպված եմ եղել նույնիսկ տեղաշարժվել օդային տագնապի պայմաններում, վտանգելով թե իմ, թե գործընկերների կյանքը։ Նույնը տեղի է ունենում բոլոր ծառայությունների, որոնք պետք է ապահովեն կենսական ծառայությունների աշխատանքը եւ նշում եմ հատկապես բժշկական, երբ որ օրինակ շտապօգնության մեքենան կարիքավոր մարդու, իդեպ ոչ միայն վիրավոր, օրինակ սրտամկանի ինֆարկտով, որովհետև քաղաքացիական բնակչության այլ բժշկական խնդիրները չեն վերանում պատերազմի ժամանակ, տեղափոխում է այդ քաղաքացուն հիվանդանոց կամ հիվանդանոցից մեկ այլ հիվանդանոց եւ կարող է հարված ստանալ բալիստիկ քրթիրից, հրետանուց կամ այլ կամ նույնիսկ թռչող օդային բաներից, անօդաչուներից, զինվոր ռազմական, որոնք որ հարվածում են, ինչը կրկին ասում եմ անթույլատրելի է եւ դատապարտելի։ Like I said, and I repeat that in situations like this, being able to provide uninterrupted services to the civilian population is a predominant issue, and which is disrupted, if not made altogether possible by the constant shelling. And I can illustrate it with my own example. I have spent most of last evening in shelter. But then again, realizing that the air alert is not going to be removed anytime soon, I have to come out, even under the conditions of the shelling, exposing myself and my colleagues to imminent danger. And that is, like I said, disrupting the delivery of essential and vital services to the civilian population. I have to emphasize, for example, we're not talking only military casualties of the conflict, we're talking regular people who need urgent assistance, like an old senior citizen who just had a heart attack and was being moved in an ambulance transferred from one location to the other. And the vehicle was targeted indiscriminately, both by rocket artillery and UAV fire, notwithstanding the clear markings of this being an ambulance. So this is clearly unacceptable and needs to be strongly condemned. Ռադիկան Նայրան Ալբանյան, պարոն Թորոսյան, հասկանալի է, որ վիրավորների մասին ասում եք պաշտպանության նախարարությունը պետք է ներկայացնի, բայց գոնե տոկոսային օրինակ, քանիսի մոտ կյանքին վտանգ սպառնացող վիրավորումներ են, այդպես գոնե ներկայացրեք եւ շատերը հարազատները չեն կարողանում ինֆորմացիա ստանալ, որտեղ է, կարող եք հուշել նման դեպքերում, եթե գիտեն, որ իրենց զինվորը վիրավորվել է, ինչպես կարող են ինֆորմացիա ստանալ, ինչ կոնտակտներով պետք է զանգեն եւ հոսպիտալի հետ կապված ասեցիք տեղեկություն ունեք, որ այսինքն այդպիսի ուղիղ սպառնալիք կա, որ կարող են հենց հոսպիտալի ուղղությամբ հարվածել, այդ դեպքում, այսպես ասած, այլընտրանքային կամ պլան B ինչ տարբերակ կա, ինչքանով է հոսպիտալը նկուղային հետապաստարանային առումով ապահովված, խնդրում եմ դա ներկայացնել։ The question is, can you give us a rough breakdown of the injuries, like the percentage of those that are life-threatening or not? Second question is, what should we where should the relatives and other individuals concerned about their next of kin being wounded address? What are the channels for which they could get meaningful information about their condition and state?
Հոսպիտալի վիճակի հետ կապված And about whether there are backup plans about with respect to the hospital and does it have adequate shelter capacity? Like you mentioned, there was a near miss of it at the hospital. Ես վերջի հարցից սկսեմ պատասխանել, տեսեք, ուրեմն թիրախավորման մասին հստակ ապացուցված ինֆորմացիա մենք իհարկե ես որպես առողջապահության նախարար եւ բժշկական ազգանկազմը չունի, մենք պարզապես վերլուծելով հակառակորդի գործողությունները, երբ որ տարբերություն չի դրվում օբյեկտների նշանակության եւ հումանիտար հատկապես նշանակության մեջ, պարզապես կարծում եմ, որ նրանք զերծ չեն մնա միգուցե նաև հիվանդանոցներին հարվածելուց։ Եվ դրանով պայմանավորված մենք ոչ միայն այս պահին, այլև ընդհանրապես միշտ ունենք պահեստային պլաններ, ծառայությունները կազմակերպելու համար, կոնֆլիկտի զոնայում Արցախի հանրապետությունում գտնվող բոլոր հիվանդանոցային հաստատությունների համար, ես ավելի մանրամասներ չեմ բացի, որպեսզի վտանգի տակ նրանց չդնեմ։ Երկրորդ մասով, ուրեմն վիրավորների մասին տեղեկատվության բացը լրացնելու խնդիրը մենք գիտենք, մենք ինքներս էլ ենք ստանում բազմաթիվ զանգեր եւ հարցեր, հարցումներ, թե բարձելու համար ով որտեղ է գտնվում եւ այդ հարցը կամ այսօր կամ վաղը վերջնականապես կկանոնակարգվի եւ թեժ գիծը, որը հիմա վստահ չեմ համարը որն է լինելու կհայտարարվի դրա մասին, լինելու է թեժ գիծ, որով հնարավոր կլինի պարզել այս կամ այն զինծառայողի գտնվելու վայրը, վիճակը, չնայած ի սկզբանե բոլոր ճանաչված վիրավորները հիմնականում կարողանում են կապ հաստատել իրենց ծնողների հետ, եթե նրանք գիտակցության մեջ են, եւ ես ինքս եմ բազմաթիվ մեր զինվորների հետ խոսել տարբեր զինվորական եւ ոչ միայն զինվորական հիվանդանոցներում եւ հարցրել այդ կապի մասին, շատ քիչ դեպքեր են լինում, որ անճանաչելի վիրավորներ ենք ունենում, քան որ անգիտակից են լինում սկզբից եւ իրավիճակով պայմանավորված հայտնի չի լինում նրանք որ զորամասից են, անուն ազգանունը եւ այլն, նրանց մասով ճանաչման process-ը մի փոքր այլ է, որով կրկին մենք եւ մեր պաշտպանության նախարարության գործընկերները զբաղվում ենք այդ համակարգի վերջնական տեղում լինելու դեպքում հայտարարություն կտարածի, թե ուր է պետք զանգարել եւ ինչպես է պետք է ամեն ինչ անել։ Ինչ վերաբերում է ձեր հարցի ձեր առաջի հարցին, ապա կարող եմ ասել, որ իհարկե վիրավորների մեծ մասը միջին եւ թեթև ծանրության են եւ դա այդպես էլ պետք է լինի, այսինքն ոչ միայն այս սրացման ժամանակ, այդ ընդհանրապես այդպես է լինում։ Ծանր եւ ծայրահեղ վիրավորներ իհարկե ունենք, որոնք կազմելով միգուցե ավելի փոքր տոկոս ընդհանուր վիրավորների թվի մեջ, իհարկե սակայն պահանջում են առավել ուշադրություն եւ հենց նրանց է ուղղված բժշկական հաստատությունների եւ անձնակազմի ամենամեծ ուշադրությունը, որպեսզի նրանց կյանքին վտանգ չսպառնա եւ նրանք փրկվեն։ Իսկ թե ինչու է ծանրները եւ ծայրահեղ ծանրները փոքր տոկոս, դա բացատրելի տրամաբանական է, որովհետեւ դժբախտաբար նաեւ ծանր վիրավորումներից մինչեւ բժշկական հաստատություններ հասնելը որոշ ծառայողներ նաեւ մահանում են։ We have analyzed the patterns of the bombing and shelling, and which clearly indicates that there is absolutely no discrimination in targeting, which is why we consider it not altogether impossible that they will also hit civilian infrastructure, including our hospital. Therefore, I can assure you that we do have backup plans and facilities for the same possible eventualities. As for your second question, we do get a big number of calls and inquiries from relatives and concerned and people about the wounded. And today, today and early tomorrow, we will set up. This is being addressed as we speak. A hotline where I can tell you the number at this point, which these individuals may call to get reliable information about the whereabouts and the condition of their wounded relatives. We sometimes, I myself have talked to many military servicemen being treated in the hospitals and inquired about their communication with the relatives, and predominant majority of them have no problems of calling and talking to their relatives.
There is a problem with some of the wounded servicemen that we are either unconscious or have no IDs and we cannot communicate with them. There are mechanisms to address this, which we are also putting in place. So the solution, we cannot pin down either their names or the regiments that they be from, but that we're working on that and there are solutions to this as well. As for your first question, the predominant majority of the wounded being treated have sustained medium and light injuries. Of course, there's a small percentage in proportion of grave injuries and extremely grave wounded. And of course, the attention of the medical personnel is mostly focused on this to save their lives. The reason, among others, as to why their share is so low is that unfortunately they do not always make it to the medical facilities.